Միջազգային լրահոսից Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ մինչև ապրիլի 6-ը դադարեցվում են Իրանի էներգետիկ ենթակառուցվածքներին ուղղված հարվածները։ Նրա պնդմամբ որոշումն ընդունվել է Թեհրանի խնդրանքով, իսկ բուն բանակցությունները չնայած հրապարակային տարաձայնություններին իբր հաջող են ընթանում։ Միևնույն ժամանակ Միացյալ Նահանգները զուգահեռ դիտարկում է տարածաշրջանում ռազմական ներկայությունն ուժեղացնելու հարցը։ Տեղական լրատվամիջոցների տվյալներով հնարավոր է Պենտագոնը մինչև 10,000 լրացուցիչ զինվորականներ ուղարկի, այդ թվում հետևակ և զրահատեխնիկա։ Միևնույն ժամանակ լարվածության հիմնական կետը շարունակում մնալ Հորմուզի նեղուցը։ Ավելի վաղ Վաշինգտոնը վերջնագիր էր ներկայացրել պահանջելով բացել նեղուցն ամբողջությամբ Իրանի էներգետիկ ոլորտին հարվածներ հասցնելու սպառնալիքի ներքո։ Ի պատասխան Թեհրանը սպառնացել էր հարձակվել տարածաշրջանում Միացյալ Նահանգների և նրա դաշնակիցների օբյեկտների վրա։ Ավելի ուշ ամերիկյան կողմը հայտարարեց, որ Իրանը թույլ է տվել անցնել 10 լցանավերի, դա անվանելով նվեր։ Կողմերի միջև շփումների մասին լուրերը հակասական են։ Միացյալ Նահանգները խոսում է արդյունավետ բանակցությունների մասին, մինչդեռ Թեհրանը հերքում է ուղիղ երկխոսությունը, հաստատելով միայն միջնորդների միջոցով ազդանշանների փոխանակումը։ Քննարկվում է նաև ՄԱԳԱՏԵ-ի մասնակցությամբ հանդիպման հնարավորությունը, սակայն Իրանը դեռ չի հաստատել այդ լուրը։